Քես հետ ամեն ինչ լավ կլինի։ Քո տան բաժակները կգտնեն կանացի այն ձեռքերը, որ պետք է շփեն իրենց սապնաջրի մեջ, հետո քեզ անկողնում։ Աշխարում եւ ոչ մի բաժակ ու մարմին անտեր չի մնում։ Քո բաժակները եւս բացառություն չեն, որովհետեւ դու եւս բացառություն ես։ Եվ ոչ մի մարդ բացառություն չէ, քանի դեռ մարդիկ մեռնելու իսկ բաժակները կոտրվելու հատկություն ունեն։ Այնպես որ չլարվես, գլուխդ կցավի։ Անտանելի գլխացավերդ հիշում եմ, ասա դու հիշես։ Գլխացավան կանանց հետ չկապվես, քեզ հակացուցված։ Քո բաժակ լվացողը կգա, դու նրա համար բաժակներ կգնես։ Դուք կունենաք ձեր խոհանոցը ու երջանիկ կլինեք միասին սուրճ եփելիս։ Ինքը կսիրի քո սուրճ գնելը, դու սուրճը տարայի մեջ դատարկելը։ Դուք միմյանց օգնելով կյանքի մի տարայից մյուս տարա կտեղափոխվեք ու քեզ հետ ամեն ինչ լավ կլինի։ Թափթփված գեսապահարանդ մի օր կհավաքես, այդպես չի մնա։ Դատարկ շշերը աղբանոց կտանես, հավերժ չեն։ Պատուհաններդ կբացես վարագույրից, բոլորի հետ է պատահում։ Կյանքի ամեն աղբ ընթացքում հավաքվում է ուզես չուզես, քաոսից դուրս կգաս, ինքդ էլ չես զգա։ Տանից դուրս կգաս, կքայլես, կշփվես կյանքիդ միջանկյալ կանանց հետ, որ միջանցիկ քամու նման կհայտնվեն միջորեին մի պահ, կհովացնեն քրտնած ուղեղդ, հետո կանցնեն կգնան։ Ինձ դիս լավը կլինեն, ես գլխացավանքի հետ։ Քեզ հակացուցված եմ, դրա համար էլ չկամ։ Բաժակներդ կնոջդ ավելի կսիրեն քանից։ Սուրճն ավելի համեղ կպատրաստի, այնքան կսիրես, զգեսապահարանդ էլ չես խառնի։ Վարագույրները միշտ բաց կպահես, որ աչքերի փայլին նայես։ Ես խառնած զգեսապահարանով ու մութ լուսամուտներով եմ քեզ սիրել, ինքը դրանք չի տեսնի։ Ես քեզ սև եմ տեսել ու սիրել, դա եվս բարդ էր։ Երբ միջորեն ավարտվի ու սուրճ չմնա, աշխարի տարբեր անկյուններում մենք լաց կլինենք մեր վախերի վրա, քո ինչ ջնջելու կապակցությամբ և անգամ խոհանոցում բաժակներ ունենալու արդիվ։ Եվ անզեռոցիկները բավարար չեն լինի մեզ սփոփելու համար, և մարդիկ չեն հերիքի մեր արցունքները սրբելու համար։ Մենք լաց կլինենք աշխարի ամենաուրախ երգերի տակ այն մասին, որ ես անընդհատ քայլում եմ քեզ մոտ, իսկ դու փոխում ես ճանապարհդ։